Հարցաքննության եք գնալու, ինչպես հասկացա, կա երբ օր Չէ, չէ, հիմա փաստաբանների հետ պետք է խորհրդակցենք, ժամ պայմանավորվենք, հասկանանք։ Պարոն Սաղաթելյան, սկզբից սկսենք, եկան ժամը 8-ին, ով բացեց դուռը։ Կինս։ Վաղ առավոտյան, հա, 8 Առավոտ 8-ին, հա, բավականին մեծ քննչական խմբով, մի քանի տասնյակ այս շենքն էլ էին շրջափակել պարկինգով, բան չգիտեմ։ Դիմակավորված։ Չէ, դիմակավորված չէ։ Ծիծաղելու այս ամեն ինչ, երեխեք ինչ ասեմ էլի, այսինքն լուրջ, անլուրջ է այս ամեն ինչ։ Որպեսզի պատկերացնեք, ԴԱԿ-ը նախընտրական շրջանում ամբողջությամբ ապօրինի պահանջ է ինձ ներկայացրել։ Մենք պարզաբանում ենք պահանջը, որ Մի քիչ բացենք, բան կներեք, պարոն Սաղաթելյան, ինչ գործի շրջանակում, այսինքն ինչի համար։ Ապօրինի գույքի շրջանակներում։ Նախ ի սկզբանե այդ գործն է ապօրինի հարուցված, որովհետև ես մեր երկրում պաշտոն չեմ զբաղեցրել 18 թվականից առաջ հայտարարագրվող բարձր պաշտոն։ Առաջվա գործի մասն է խոսում, որովհետև դա այդպես մի գործ կարծես Այո, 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 այո։ Նախ էդի ապօրինի։ Երկրորդ, որ պատկերացնեք, 2008 թվականից սկսած ասում եմ, որ ես աշխատել եմ ազգային ժողովում պատգամավորի օգնական, ընդ որում մի հատվածն էլ հասարակական սկզբունքով, օգտագործել եմ իմ դիրքը, ապօրինի հարստացել եմ։ Ու 2008 թվականից սկսած ինձ, ընտանիքիս, հարազատներիս, ինչ ունեն չունեն, կալանքի տակ են վերցրել։ Որպեսզի ավելին պատկերացնեք, այն պահանջը, որ ինձ ներկայացրել են, դրանից 10 անգամ ավել գույք արդեն կալանքի տակ են վերցրել։ Հիմա էլ եկե ասում են կանխիկ գումար ունես, այդ էլ պետք է վերցնենք։ Օրինակ իմ բնակարանի կարծեմ 9%-ն են ապօրինի ճանաչել, այսինքն մնացածը հիմնավոր ա եղել, 9%-ը ապօրինի է, այսինքն բալկոնս ապօրինի է հիմա։ Կամ պարկինգի կարծեմ 11%-ը, սենց ինչ-որ, բայց ամբողջ կալանքի են վերցրել, հիմա էլ եկել են ասում են կանխիկ գումար ես հայտարարագրել, այդ դու նախընտրական շրջանում են այս սկսել, որ ասեմ։ Մենք պարզաբանում ենք ուզել, չենք հրաժարվել, բայց ասել են բացատրեք ինչի, մեր իրավունքներն ենք փորձել պաշտպանել։ Գործը գտնվում է վարչական դատարանում բողոքարկման տակ, իրանք սենց շատ արագ շոփ թփ դատախազությունը քննչական գործ են հարուցել, եկել են խուզարկության ծիծաղելու, այլ ինչ ասեմ։ Պարոն Սաղաթելյան, սա պետք է դիտարկել Փաշինյանի ջախջախելու հայտարարության համատեքստում։ Հա, բայց եթե էսա իրենց, ես բանով եմ ասում, ժամանակի նորմալ հոդվածներով են գալել, օրինակ սահմանադրական կարգի տապալում, զանգվածային անկարգություն, նորմալ ասելով, այտենց վախենալու հոդվածներով։ Հիմա եկել են ԴԱԿ-ի պահանջը չկատարելու, այս ինչ է նշանակում, որ 7 տարի խոշորացույցի տակ գնացել հասել են 91 թիվ, այն կոլխոզների ժամանակ ֆերմաները որ սեփական են, պապուս ձեռք բերած կովերից սկսել են, պատկերացնում եք, 91 թիվ։ Բան չեն գտել, այս ամեն օր ինչ-որ այսքան խոսում են, ոչ մի բան չեն գտել, եկել են սենց ինչ-որ ամոթ է ուղղակի, այսինքն Զարդեր, կներեք, զարդերի մասին եք ասում, որ մինչ այս ճեպազրույցում զարդերն էլ են համարել ապօրինի, ինչու են Այո, այո, ինչ ունեմ ապօրին, շուն ունենք մի հատ, էդ էլ ապօրինի։ Լուրջ եմ ասում, իմիջիայլոց շունս իրեն շատ ադեկվատ էր պահում։ Չէր հաճում իրեն։ Հա, զարմանալի է։ Մինչև այդ մի անգամ դահակը որ եկել էր, խեղդում էր, այս անգամ շատ Արդեն ադեկվատ։ սովորել է, էլի։ Պարոն Սաղաթելյան, առհասարակ սա պետք է դիտարկել հետընտրական պրոցեսների շրջանակում։ Փաստացի արձանագրել էիք նաև դուք, որ Փաշինյանը չունի սահմանադրական մեծամասնություն, բայց ամեն Ոչ միայն գնով սահմանադրական մեծամասնություն, այլ առհասարակ լեգիտիմություն։ Ինքը չի ստացել մեր ժողովրդի մեծամասնության աջակցությունը իր իշխանությունը ամրապնդելու համար, նման ապօրինի քայլերով, գործողություններով, ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքական գործիչների, քաղաքական ուժերի, մեր նախագահների, այս ամեն ինչի նկատմամբ, այս համատարած բռնաճնշումները, առհասարակ ազգային ուժերի նկատմամբ բռնաճնշումների նպատակը այն է, որպեսզի փորձի նման մեթոդներով ձերբակալել, վախեցնել, ունե զրկել, Եվ ամեն գնով ունենա սահմանադրական մեծամասնություն։ Ամեն գնով փորձի պաշտպանել իր ապօրինի, ոչ լեգիտիմ իշխանությունը։ Եթե հաղթել այս բռնաճնշումներին չի համարեմ, պետք է որ հաղթած Չի հաղթա, շատ կարևոր բան ենք ասում։ Ինքը գիտի, որ չի հաղթա, ինքը գիտի, որ այսքան, տեսեք, աննախադեպ արտաքին միջամտությամբ, համատարած խուժանությունների, ապօրինությունների, պետական ընտրակաշառքի, ճնշումների, ուղղորդումների ինքը չի կարողացել 50 պլյուս ձայն հավաքել։ Հետևաբար իր իշխանությունը ամրապնդելու համար գնում է այս ճանապարհով, բայց ընդհանրապես այս ճանապարհը ով գնացել է, սա վերջ ունի։ Վերջապես Նիկոլ Փաշինյանի ու իր թիմի վզին կախված է հանձնված Արցախ, 5000 զոհ, Ադրբեջանի զորքերը գտնում են Հայաստանի տարածքում, հանդես են գալիս նոր պահանջներով։ Ինքը լավ գիտի, որ այս վստահության քվեով չի կարողանալու սահմանադրություն փոխել, նոր տարածքներ հանձնել, ու այս շոուները անելու փոխարեն Նիկոլ Փաշինյանը պետք է պատասխանի հետևյալ հարցին։ 2 ամիս է այդ հարցը տալիս են։ Պատրաստ է հայտարարել, որ Տիգրանաշենը չի հանձնելու, Հայաստանից նոր տարածքներ չի հանձնելու։ Թող այդ հարցին պատասխանի, թե չէ հիմա կգան, կմտնեն տուն, երեխեքին կվախեցնեն, մի բան կվերցնեն, երկու գույք կալանքի տակ կտան, հասկանում ես, մենք այնքան բան ենք կորցրել, այս ընթացքում հիմա չգիտեմ էլի։ Բայց դուք մի աչքով եք նայում մեր իշխանություններին։ Իշխանությունները մեզ ասել են, որ իրենք խաղաղություն են բերել։ Հիմա էլ ինտերնետ ենք, ինտերնետի համար տրանզիտ գոտի ենք դարձել, ինտերնետով ենք ապահովելու, կախվածության մեջ են մեզնից լինելու Ադրբեջանի կողմը։ Նիկոլ Փաշինյանը մեր երկիրը ականապատել է։ Այդ խաղաղության անվան տակ ռումբա դրել մեր երկրի ողջ երկայնքով, սահմաններով, այդ թվում Երևանի կենտրոնով։ Իր արածը խաղաղության հետ կապ չունի։ Սա թրքահպատակ, խամաճիկ իշխանություն է, որը երկիրը, մեր պետականությունը տանում է գոյության հարցականի տակ է դրել։ Այսինքն հիմա թող շարունակեն գոռալ, թող շարունակեն այս ապօրինությունները, սա փաստ է, որից չեն կարող հրաժարվել։ Նրանք, ովքեր հերքում են, շատ ուղիղ էլի ասում եմ, այս մարդը առաջիկայում երկիրը տանելու է նոր փորձությունների, անվտանգային խնդիրների ու տնտեսական կոլապսի։ Հիմա մնացած անհատապես մարդկանց ինչ կանի, լավ, թող անի, հետո բա։ Լավ, այս վիճակում հաշվի առնելով, որ իրավապահ համակարգը փաստացի, այս ինչպես շատերն են նշում, հնազանդեցված է Փաշինյանի իշխանությանը, եւ ասում են նաեւ դատարաններն են, սահմանադրական դատարանը ԿՀՀ-ն ցույց տվեց, որ ինչպես ասվում է, այդպես է լինում փաստացի։ Հիմա սահմանադրական դատարանից այս պարագայում ակնկալիքը ո՞րն է եւ հակառակ պարագայում ինչ պիտի արվի, վերցնել մանդատները, թե չվերցնել։ Մենք սահմանադրական դատարանին հնարավորություն ենք տալիս, որ ինքը մնա օրինականության շրջանակներում, վերականգնի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների խախտված իրավունքը։ Կգնա այդ ճանապարհով, շատ լավ։ Չի գնա, ինքը կդառնա մեղսակիցը այս հանցագործին։ Իսկ ինչ վերաբերում մանդատներին, բազմաթիվ անգամ ասել ենք դա, քննարկումները շարունակվում են սահմանադրական դատարանի որոշումից հետո, մեր որոշման մասին մանրամասն հիմնավորված կտեղեկացնենք ձեզ։ Պարոն Սաղաթելյան, Դեռ հիմա դրան ժամանակ ունենք։ գնում եք հարցաքննության, հա, կանչել են ձեզ այս Ժամ չենք պայմանավորվել, այսօր կամ վաղը գնալու եմ հարցաքննության։ Իրավական հաջորդ գործընթացը իրենց Այո, կա հարուցված վարույթ, այս պահին կարգավիճակ չունեմ, հարցաքննությունից հետո կպարզվի, կարգավիճակ կունենամ, թե ոչ։ Իսկ հնարավոր համարում եք սցենարը, իհարկե Աստված մի արածցե, որ միանգամից կարգավիճակ նվիրեն ձեզ եւ առաջադրեն մեղադրանք եւ մեկուսացնեն, իզոլացնեն սպասվող պրոցեսներից, եթե կան։ Ես խնդիր չունեմ անձնապես։ Ես 7 տարի, որ արթնանում եմ, դրան պատրաստ եմ, որովհետեւ ես գիտեմ ինչ հանցագործ ռեժիմի հետ գործում ենք, այդ որոշումն էլ ես վաղուց կայացրել եմ։ Բայց դա չի նշանակում, որ այտենց հեշտ համակերպելու ենք կամ հանձնվելու ենք, բոլոր հնարավոր միջոցներով պայքարելու ենք մեր իրավունքների համար, կգնան այդ ճանապարհով, դրան էլ ենք պատրաստ։ Այսօր քաղբանտարկյալ լինելը եւս պայքարի ձև է։ Այստեղ կարևորը որևէ կերպ չնահանջել, որևէ կերպ չհաշտվել, որևէ կերպ չհամակերպվել։ Այդ էլ կարծում եմ, այս տարիները դրա ապացույցն են, որ մենք այդ ճանապարհով չենք գնա։ Որ տնից դուրս եկաք, ծերոնք ինչ ասեցին ձեզ։ Լսի, այնքան հետաքրքիր է, սովորել են։ Իհարկե շատ եմ ափսոսում ու չեմ ցանկանա որևէ մեկի երեխեք այս պայմանները, այս ամեն ինչը տեսնեն, դա լավ բան չի, դա չի կարա չազդել առնվազն երեխեքի ընտանիքի վրա, բայց այս մեղքն էլ է իրանց վզին, այս դրա համար էլ են իրանք պատասխան տալու, բայց ասում եմ, մենք պատրաստ ենք, փառք Աստծո, իմ կինը, իմ ծնողները, իմ հարազատները հասկանում են ինչի մեջ ենք ու իրենք պատրաստ են նաև մեր հետ այս ճանապարհը անցնելու, որովհետև ուրիշ տարբերակ չկա։